մրցապայքար։ Բալացի ֆուտբոլիստները խաղը սկսում են դաշտի կետրոնից, նրանք հանգրվանել են աչ կիսադաշտում, գնդակի մոտ է Ղուկաս Պողոսյանը, նախկին Շիրակցին։ Թափի առնում մրցակցի ֆուտբոլիստը հարված դեպի դարպասը, միկերպ հետևողում գնդակային վազնը։ Շատնային բալացի ֆուտբոլիստները փոխացում տուգանային հրապարակ, փոխացումը մարցրեր, այնուամենայնիվ գնդակ ընդունեց Վարդան Բակալյանին, Բակալյան մտնում է տուգանային հրապարակ, փորձեց հարված կատարել դեպի դարպասը, խլում է գնդակը, հարված և գնդակը հայտնվում է դարպասում, 1-0, բոլորը առաջ են եկել, հարված դեպի դարպասը, Ստեփան Ղազարյանը մի կերպ հասավ գնդակի, 1-0, Շիրակը հաղթում է Բանանցին, գրոն են բանանցի ֆուտբոլիստները, մտնում են Շիրակի տուգանային հրապարակին, բարձրից փոխացում այսպիսի է, կորցնում է գնդակը, Գովեցի անմիջապես կորցրեց, հարված, հիանալի հարված էր, Կապա, լավ փոխացում, երազանց փոխացում էր Կապայի կողմից, Մակայանն է մտնում է տուգանային հրապարակ, հարված, փոխացում դեպի ձախ, տեսնեք, Ստեփան Ղազարյան հիանալի է խաղում, դուրս եկավ կեղից, բայց հնարավորություն կա հարվածելու, փոխացում դեպի Սոլոմոնի Դեուտոն, հարված, տեսեք ինչքան հնարավոր, լավ փոխացում է կատարում Վարդան Բակալյանին, Բակալյան, անցնում է Գագիկ Մաղաքյանից, փոխացում, հարված, հիանալի հարված էր և ոչ պակաս լավ է խաղում Ղազարյանը, Թափի առնում, հարված շատ վտանգավոր հարված էր, և հիմա հարված, շատ տանաջող էր հարվածը, սպողացում տուգանային հրապարակ, Էդվարդ Կպոտո հերացնում է, Ռումյանով Սեփյան վտանգավոր պահ է, և դարպասապահ, Ալի անցում, փոխացում խաղ ընկերոջը, Վարդան Բակալյան, Բակալյանը մոտենում է տուգանային հրապարակին, կարելի հարվածել, լավ փոխացում, հարված, 100%-ով գոլային հնարավորությունը ձեռքից բաց է թողնում Շիրակի ֆուտբոլիստները, եթե ուղարկում, բանացի ֆուտբոլիստերի մոտ է բոլոր դեպքերում, հարված, հարվածը թույլ էր, ամեն մանևրելու և ամենակարևորը սուր պաստեղծելուց, Շիրակը մտնում է տուգանային հրապարակ, վտանգավոր պահ է, հարված դեպի դարպասը, Սինք Շիրակցի, փոխացում, վտանգավոր հարված է, մոտ է Նորիկ Ավդալյանը, հարված, գնդակը դիպավ դարպասաձողին, ինչ վտանգավոր պահ է, գնդակը դիպավ դարպասաձողին, և այստեղ արդեն Շիրակը փրկվեց վերահաս վտակից, Ղուկաս Պողոսյան, հարված է կատարում դեպի դարպասը, և տեսեք քիչ էր մնում գնդակ հայտնվեր Շիրակի դարպասում, թե Ռոբերտ Դարպինյանը, հիմա դա այնքան էլ էական չէ, փոխանցում դեպի տուգանային հրապարակ, Ջոկովիչ, շատ վատ հարված, և Շիրակի նորեկ Վարդան Բակալյանը, և հենց այստեղ է լսվում է մրցավարի Սուրիչի ձայնը, Շիրակը հաղթում է 1-0 հաշվով, մենք ենք ավարտում ենք մեր ռեպորտաժը։